Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը չի մասնակցի հուլիսի 12-ին Սանկտ Պետերբուրգում կայանալիք ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովին։ Նրա փոխարեն կմեկնի ԱԺՊ փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը։ Հուլիսի 9-ին այս մասին հայտնել է Սիմոնյանի օգնական Մովսես Հարությունյանը։ Հուլիսի վերջին Մոսկվայում անցկացում էր ԱՊՀ տնտեսական խորհրդի նիստը։ Հայաստանը հրաժարվել էր բարձր մակարդակի պատվիրակություն ուղարկել Մոսկվա և համաժողովում Հայաստանը ներկայացում էր Բելարուսում Հայաստանի դեսպան Ռազմիկ Խումարյանը։ Այս միջոցառմանը Հայաստանը որպես կանոն ներկայացնում է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները հուլիսի 9-ին Վաշինգտոնում մասնակցել են ՆԱՏՕ-ի գագաթնաժողովին։ 3-ամն-ը մեկնեց Արարատ Միրզոյանը, ադրբեջանական կողմը հաղորդեց, որ այսօր Վաշինգտոնը մեկնել է Ջերհուն Բայրամովը, և հայկական և ադրբեջանական որ արտգործնախարարները երկկողմ հանդիպումներ են ունենալու, բայց թե արդյոք տեղի կունենա Բայրամով-Միրզոյան հանդիպումը, դեռևս պարզ չէ։ 3 հայաստանի արտգործնախարարությունից փոխանցեցին, որ Վաշինգտոնում Միրզոյան-Բայրամով հանդիպման վերաբերյալ պայմանավորվածություն չկա։ Զորակոչիկներին պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու կամ զորակոչը հետաձգելու համար Պաշտպանության նախարարության պաշտոնատար անձինք ստացել են 50,000 դոլար կաշառք։ 9 մեղադրյալների վերաբերյալ նախաքննությունն ավարտվել է։ Հուլիսի 9-ին հաղորդել է Հակակոռուպցիոն կոմիտեն։ Ըստ ազգային անվտանգության ծառայության, ԱՎՆ զբաղեցնելով ՊՆ տարածքային ստորաբաժանումներից մեկի զորակոչի բաժնի պետի պաշտոնը ՊՆ 1 այլ ստորաբաժանման ղեկավար Ահեի և ՊՆ այլ պաշտոնատար անձանց հետ խմբի կազմում կենտրոնական բժշկական հանձնաժողովի նկատմամբ ունեցած ազդեցություն օգտագործելու եղանակով զորակոչի ենթակա անձանց պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու կամ զորակոչը հետաձգելու համար նրանց հարազատներից պահանջել և ստացել է ընդհանուր 50,000 ԱՄՆ դոլար կաշառք։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը հուլիսի 9-ին Երևանում ժենգյալով հաց է պատրաստել արցախցի կանանց հետ։ Միջազգային գործակալությունը նաև Հայաստանում կստեղծի առաջատար հետազոտությունների կենտրոն, հայտնում են Էկոնոմիկայի նախարարությունից։ Առաջատար հետազոտությունների կենտրոնը ներառում է ավտոմոբիլային լաբորատորիա, կիսահաղորդիչների լաբորատորիա, օդատիեզերական, խելացի արտադրության, կիբերանվտանգության լաբորատորիաներ ևս։ Ծանրամարտի Եվրոպայի չեմպիոն արծաթե և կրկնակի բրոնզե մեդալակիր Ռիփսի Մեխուշյանը հուլիսի 9-ին պաշտոնապես հայտարարել է, որ ավարտում է իր սպորտային կարիերան։ 25 տարի լինել ծանրամարտում և հրաժեշտ տալ այնքան էլ հեշտ չէ, քանի որ ինձանով է սկսվել կանանց ծանրամարտը Հայաստանում։ 25 տարիների ընթացքում ունեցել եմ հաղթանակներ, պարտություններ, վնասվածքներ, բայց ինձ ուժ են տվել իմ ընտանիքի անդամները և իմ հայ ազգը, ասել է նա։